գիտակցում, որ առանց ամուր Հայաստանի Հանրապետության մենք չենք կարող ընկել սփյուռքը ուծացումից, ուրեմն մենք էլի չենք ունենալու հաղթանակը։ Մենք պիտի կարևորելով մեր յուրաքանչյուրի ամենիքները, փոքր քայլերի կարևորությունը, աջակցելով մկրտիչի պես հայրենանվեր մարդկանց, եթե այս մարդը իր 30 տարիների ընթացքում արված բոլոր հանգանակություններով, որ ամբողջությամբ Արցախին ահողված, այսօր ուշ եւ երանդա գտել, այս ծանր բարոյահոգեբանական պայմաններում մեզ բոլորիս մեկ հարկի տակ կան հավաքելու համար, կներեք, դուք դեռ շատ ճանապարհ պիտի անցնեք, որ կարողանաք մկրտիչի պես այս աշխատանքը անել։ Ես ցույց չենք ներս գնացեք, արեք հանգանակությունը, որովհետև արցախահայության բարոյահոգեբանական վիճակը այսօր այն աստիճանի է, որ մենք չպիտի տրվենք այս հուզական եւ այս անախորժություններին ու հույզերին, եւ պիտի գնանք եւ պիտի կարողանանք այդ փողը հավաքել եւ օգնել։ Սրանք ժամանակավոր բաներ են։ Խնդրում եմ, հուզմունքների չտրվեք, հույզերի չտրվեք, որովհետև ի վերջո ես ուզում եմ հավատալ, որ այս անհամաձայնությունն էլ ասեցածավ։ Ամենավտանգավոր բանը երևի անտարբերությունն է, որ կարող եք դինել։ Ուրախ եմ, որ անտարբեր մարդիկ այսօր չկան, հնարավորությունն եք հայտնել ձեր կարծիքը, հարգանքով հանդերձ շատ ափսոսում եմ, որ ձեզ մոտ պարզապես դիմացինի նկատմամբ, հայի նկատմամբ, մարդու տարած աշխատանքի նկատմամբ այդ փոքրիկ հարգանքը չկա։ Ցավում եմ, բայց հուշով եմ, դուք դեռ ունեք ժամանակ, որպեսզի կարողանաք սթափվեք եւ հասկանաք ինչ է նշանակում պետություն եւ պետականություն։ Այսօր սա հարված է ոչ միայն արցախահայությանը, այլ Հայաստանի Հանրապետության պետական սահմանը պահող մեր որդին է։ Մենք դրա Հասարցակ ավես սխալ։ Ասանք անանք նենք կոր բայց։ Ասի արցախահայության հանքարագություն գրենք կոր։ Մեր որովհետև այսօր բոլորը ստացած մարդիկ են, դուք ես այստեղ հավաքված մարդիկ են, որևէ մեկը, որևէ մեկի հայրենասիրությունը խնդրում եմ կասկածի տակ չդնել։ Հետևաբար, երբ որ ինչ-որ կեցվածք եք ունենում, ես ձեզ նորից եմ ասում, ես շատ ողջունում եմ ձեր կապացությունը եւ Արցախի եւ Հայաստանի նկատմամբ, բայց միաժամանակ լինելով Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչը, ձեզ յուրաքանչյուրի կոչ եմ անում, դարձեք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, համալրեք մեր բանակը, օգնեք մեզ այս դժվարին պայմաններում մեր երկիրը ոտքի կանգնեցնել։ Շատ ավելի հեշտ է այստեղ կանգնել, ցույց անել, քան ունենալ սահմանին կանգնած տղա։ Այո, եմ խնդրում, որ իմ անձով պայմանավորված այսօրվա միջոցառումը այս ընթացքը ստացա, իսկապես խորապես ներողություն եմ ցնում, բայց վստահեցնում եմ ձեզ, որ շատ ավելի վատ կլինի, եթե դուք այսօր չաջակցեք մկրտիչին եւ չմասնակցեք այսօրվա հանգանակությանը։ Խնդրում եմ, առատաձեռն եղեք, օգնեք, որովհետև մեր յուրաքանչյուր օգնություն հավատացեք տեղում կյանքեր ապրկելու եւ մարդկանց ծանր վիճակից։ Արցախահայությունը այսօր մեր կարիքը ունի, մենք պիտի ոտքի կաննենք, որպեսզի կարողանանք նրանց ոտքի կաննացնել։ Շնորհակալ եմ բոլորիդ, ուրախ եմ ձեզ բոլորին տեսնել, որպեսզի կարողանաք ձեր կարծիքը նեղ անձնական շահի ու առաջնորդեք միայն սիրո եւ հանուն շնորհակալությամբ։ Բրավո, բրավո։ Ինչի՞ս էտա։